Ինչ եք ուզում։ Մեկ համաժեք փոխատուցում եք ուզում, պարոն։ Հիմա շատ լավ։ Ինչ անի։ Հələ մի հարստամ խնդրում եմ անկեղծ պատասխան։ Միչև էս ծրագրի ներդրումը գյուղում հողը մի քառակուսի մի քառակուսի։ Մեր գյուղում համարյա ծուն դներում ծախվելա։ Հիմա 3000 դրամով հիմա հողա ծախ։ 6000 ծախ աշխուրի տղեն։ Չէ, նախքան էս ծրագիր ասա։ Քառակուսի մետրը ծրագիրը։ Քառակուսի մետրը։ Քառակուսի մետրը։ Հա։ Դե ծախվելա ոչ 340 դրամ, պարոն Փաշյան։ Այ, ոչ 340։ Իքաննա ձեր ասածը։ Մենք 2000 դրամ ենք պահանջել։ Ժոր, տեսեք։ Այսօրվա ամեն ինչին համարժեք գումար եք։ Ես այս խնդրի մեջ ամենակարևոր բանը ճիշտ բալանսը գտնել։ Հա։ Ճիշտ բալանսը գտնել։ Որովհետև հիմի կարանք, հա, բան չեմ ասում, դուք կարող ասեք, այսքան չէ, այսքանը, բայց բալանս, եթե ուզում ենք ներդրում արվի, եթե ուզում ենք տնտեսություն, բան չենք ասում ներդրման, բան չենք ասում ներդրման համար, ալգելի վարչապետ, խնդրում ենք միջինացված գոնե ինչ-որ մի հետ եմ ասում, ես այն օր նախարարի հետ ենք այդ թեման քննարկել ենք, հա, մենք հասկանում ենք, ես ուղղակի սրա վրա եմ ուզում, ասենք մեր բանաձևն ի՞նչ է, որ ճիշտ բալանս գտնենք, որովհետև վերջին վարիանտ դենա չի ստացվում այդ ներդրող ասելա ժողովուրդ ջան չեք ուզում ես գնաց ստեղից կգնամ բան ու միտեղ ուրիշ տեղ կանեմ հետո այդ ներդրումը երբ տեղի ունենա դու ձեր տնտեսական հնարավորությունները կրկնապատվելու են եռապատկերում մենք ամեն ինչն էլ ասում ենք մեր քաղաքական դիրքորոշումն ունենա որ ճիշտ բալանսը գտնի բան վարչապետ իմ կարծիքով ֆենոմենալությունը սա է որ գումար 345-ը ներդրողները ոնց հասկանան մի քիչ հնարավորություն ունենալու Եթե մեր ժողովուրդը դա կոնսենսուսի վերա, որ մի հատ խելամիտ գումար, ոչ 2000 դրամ, հանուն արտահայտության ասենք, ինչ է ծրագիրը, տես գներ չի եղել, իրար հետ բաժանումը արդեն չի արվել։ Ես չեմ խնդրում, պետք է հապեսածը համիտանը, պարոն Մարսուկ, մեր մի գումար հացնա է, ինչ դիներելա չի եղել, պարոն Փաշյան։ Ինֆորմացիան հավաքեմ կնամ ինչա կարող եմ հասկանալ ոնց